Ընտրվելու դեպքում ձեր առաջին քայլերը տնտեսության եւ արտաքին քաղաքականության ոլորտներում որոնք են լինելու։ Շնորհակալություն։ Նայեք, Հայաստանը պետք է դառնա արդյունաբերական երկիր։ Հայաստանը այս տարածաշրջանում մրցակցային առավելություն կունենա, եթե իսկապես դառնա արդյունաբերական երկիր։ Ադրբեջանը նավթի, գազի վրա է կառուցել ամեն ինչ, Վրաստանը տրանզիտային, ուղղակի փայլուն աշխարհագրություն ունի Վրաստանը, դրա վրա է կառուցում իր տնտեսությունը։ Մենք այդպիսի տրանզիտային բան չունենք, հնարավորություն, աշխարհագրություն, եւ չունենք նավթ եւ գազ։ Ուրեմն մենք պետք է արդյունաբերական երկիր, արդյունաբերական երկիր դառնալու համար մենք պետք է ունենանք լավ կրթություն։ Ի դեպ, մեր մրցակցային առավելությունը նաև նրա մեջ է, որ ունենք կիրթ, գրագետ եւ աշխատասեր ժողովուրդ։ Մենք չպետք է դառնանք ծառայությունների երկիր, միայն ռեստորանների, ամեն ինչը իր տեղը ունի, բայց արդյունաբերությունը լրիվ ուրիշ որակ է հաղորդում երկրին։ Եվ սրան պիտի հասնենք։ Առաջի քայլերից տնտեսության մեջ դա է լինելու։ Օրինակ, ձեր մոտ ես այսօր հատուկ հետաքրքրվել եմ, ոչ միայն այսօր, այս մինչև քարոզարշավը, աշխատող գործարան չկա։ Առանց պետական աջակցությամբ այստեղ ներդրումները քիչ են լինելու կամ չեն լինելու ընդհանրապես արդյունաբերական ոլորտում։ Խի են գալիս ստեղ անում, կտանեն Երևանում կանեն, ձեր ժողովուրդն էլ հետո կտեղափոխվի Երևան, կգնա այնտեղ աշխատի։ Եվ մենք ունենալու ենք քաղաք-պետություն մոդել, որը լավ մոդել չի հեչ։ Ուրեմն տարածքային մասնակցություն ունենա, պետք է արտոնություններ տա, օրինակ մի երկու գործարան, երեք գործարան Մարտունի, մի երկու-երեք գործարան Գյավառում անպայման պետք է կառուցել։ Եվ սա առաջնահերթ հարցերից մեկն է լինելու։ Եվ կբեռնաթափի Երևանը, որովհետև Երևանը այսօր բավական պրոբլեմային է, տրանսպորտի հարցը դառել է ասենց մի ուղղակի շատ, շատ եւ շատ պրոբլեմային հարց։ Այլ հարցեր։ Ինչ, հա, արտաքին քաղաքականությունը, նայեք, կա մի սկզբունք, որը ես 10 տարի այդ սկզբունքն եմ տարել, մենք անունը դրել ենք կոմպլեմենտար քաղաքականություն։ Ինչ է սա նշանակում։ Երբեք մի խաղա մեծ պետությունների հակասությունների վրա։ Ուղղակի գլխիդ փորձանք ես բերելու։ Այն ժամանակ մեր հարևան Վրաստանը, Սաակաշվիլին հենց դա էր անում, մեծ գերպետությունների, աշխարհաքաղաքական կենտրոնների հակասությունների վրա էր խաղում, որ մեկից մի բան պոկի, մենք երբեք դա չենք արել։ Հակառակը, մեծ պետությունները, նայեք, եթե նույնիսկ ունեն մեծ հակասություններ, բայց ունեն նաև ընդհանուր համագործակցության կամ ընդհանուր շահերի կետեր։ Մենք միշտ մտել ենք այդ ընդհանուր շահերի կետը, որտեղ մենք կարող ենք շահել։ Ռուսաստան, Միացյալ Նահանգներ, Ռուսաստան, Եվրամիություն հարաբերություններում։ Երբեք չի եղել այլ կարգի պրոբլեմ եւ չենք արել։ Ինչ է անում հիմա Հայաստանի իշխանությունը, մտնում է հենց բախման, մեծ գերպետությունների բախման կետը։ Հենց արանքում է հայտնվում։ Եվ վերջի այս ուղղակի անհեթեթությունը, օրինակ, Ուկրաինայի նախագահի Զելենսկուն այստեղ հրավիրելն էր։ Այն հայտարարությունները, որը արվել է Հայաստանի տարածքից, ուղղակի անթույլատրելի է միջազգային հարաբերություններում։ Պաշտոնապես քո ռազմավարական դաշնակցի հետ, դաշնակցի նկատմամբ այդպիսի հայտարարություններ անել Հայաստանի հողի վրա, գիտեմ, իրենք ինչ պիտի անեն Ռուսաստանի հետ բացատրվելու համար։ Իսկ ինչ է կարող անել Ռուսաստանը, ես վերջերս նաև թվերով եմ խոսացել։ Մեր արտաքին առևտրում, Ռուսաստանի արտաքին առևտրում Հայաստանը կազմում է ընդամենը 0.7%։ Եթե հանկարծ սենց սաղ փակի, իրենք չեն էլ նկատելու։ Բայց մեր մոտ պատկերացրեք ինչ է լինելու։ Ինչի համար դնել ռիսկի տակ դա։ Չմտնել ընդհանրապես ռուս-ուկրաինական հարաբերությունների արանքը, մի մտեք, սենց լավ տեղ չի տանում դա։ Եւ տվյալ դեպքում, նայեք, եթե պրոբլեմները լինեն, գինը դուք եք տալու։ Կարող է հետո ինչ որ բանը Նիկոլ Փաշինյանը ասի, դե սխալվել եմ, ուրիշ ձև եմ մտածել, բայց մարդ չի ուղղում իր սխալները, եթե այդ սխալների գինը ինքը չի տալիս, այլ ուրիշներն են տալիս։